Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, բյուրեղ աղբյուրի բնական ջուրը և բում զովացուցիչ ըմպելիքները։ Energiat lăsând meset, boom, best. Vreți să hace link și set, boom, best. Ժամանակը շռայլ է խիստ, պահանջը շատ, վաստակը քիչ. Մարդկանց դեմքը մռայլ է խիստ, գրպաններում ըստակը քիչ. Կապիկն էլ լավ պար կխաղա, բնավ երբեք մարդ չի դառնա, բազում երգիչներ կան հիմա, ագռավը շատ, սոխակը քիչ. Բարև, 21 TV-ի եթերում, երբ երգում են մեծերը, սիրված ու ճանաչված հեռուստանախագիծն է, մի նախագիծ, որի շուրջը համախմբել է մարդկանց, ում վաղեմի երազանքը երգելն է եղել։ Սիրելի բարեկամներ, այս պահին պետք է մեծ շնորհակալություն հայտնենք Աստաֆյան Հոլին այս գեղեցիկ սրահը տրամադրելու համար, ինչպես նաև մեր մշտական հավատարիմ ու սիրելի գործընկերոջը Ջերմուկ գրուպ ընկերությանը, ով ներկայանում է Ջերմուկ, բյուրեղ և բում բեստ ապրանքանիշերով։ Մեր արհեստավարժ նվագացուներին ներկայացնելու համար ես մեծագույն ուրախություն եմ ապրում, որովհետև նրանք լավագույնս նվագակցում են և հրաշալի վերաբերմունք են տածում մեր բոլոր մասնակիցների նկատմամբ։ Շնորհակալություն հայտնենք մեր նվագացուներին, իդեմս գործիքային մասի ղեկավար Արտուր Գյուրջինյանի, շնորհակալություն ձեզ։ YouTube-յան պաշտոնական ալիքի հղումը գեղեցիկ տարերով հիմա կշարվի էկրանին, անցեք այս հղումով և բաժանորդագրվեք մեր YouTube-յան պաշտոնական ալիքին, այնտեղ շատ հետաքրքիր բաներ կամ։ Շտապեմ ներկայացնելու մեր շատ սիրելի ու արհեստավար ժուրին և այսպես վարպետը, մեր շատ սիրելի ընկերը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ում առջև պետք է իսկապես խոնարհվենք, որովհետև ցայսօր նա պաշտպանում և պահպանում է իր բյուրեղյա մաքրությամբ գոնե մեր մեծ կոմպոզիտորների երգերը բնօրինակներով։ Գայանե Հովանիսյան, Երևանի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի տնորեն, մեծ ձայնով, գեղեցիկ ձայնով երգիչ ու մեր լավ ընկեր Վրեժ Կիրակոսյան, բարև Վրեժ ջան, երգիչ, ինքնատիպ երգիչ, ժողովրդական երգերի գեղեցիկ մեկնաբան և բազում հեռուստանախագծերի վոկալ մարզիչ ու մեր լավ ընկեր Տիգրան Հայորդի, արդեն մեզ միացել է մեր լավ ընկերը, ում ամեն անգամ մեծ սիրով եմ ներկայացնում, գեղեցիկ է ու հնչեղ նրա ձայնը լույս կանթեղ, հայուհի է գովական, չքնախ Եվան Եգանյան, բարև Եվա ջան, ազգային նվագարանների պետական նվագախմբի մեներկչուհի ես և ակումբ ազգագրական անսամբլի արտիստ, ու մեր լավ ընկերն ես, բարով ես եկել, նորից եմ քեզ ասում։ Իսկ ես, Արթուր Մնացականյանս, այս հեռուստանախագծի վարողն եմ, ինչպես նաև մեր բոլոր մասնակիցների վոկալ մարզիչը։ Եվ այսպես ձեզ բարի վայելում, շարժենք մեր ընթացքը և սկսենք մեր գեղեցիկ նախագիծը։ Մեր ժամանակների տաղանդավոր աշուղ համազասպի երգը կերգի Զավեն Հարությունյանը, դիմավորենք։ Yeah.
Զավեն Հարությունյան, Աշուխ Համազասպի թեթև երգերից այդպես լսեցինք, հիմա ժյուրին լսենք, Եվա Եգանյան. Պարոն Զավեն, շնորհավորում եմ, դուք շատ հեշտ երգ էիք ընտրել, բնավորություն կար, իհարկե երգի տրամադրությունը տեղներ, դուք այսպես էշխով, ջիգյարով, հավեսով երգեցիք, իհարկե միայն այս երգով դժվար է կարծիք հայտնել, բայց ձեր կատարումը մաքուր էր, լավն էր, երգի բնույթը տեղն էր, ես ասում եմ այո։ Շնորհակալություն, Տիգրան Հայորդի։ Ես ասում եմ այո։ Գայանե Հովանիսյան։ Ես համաձայն եմ Եվայի հետ, որ երգը մի քիչ կարող ավելի կոպիտ ասեմ, պրիմիտիվ երգ էր, այսինքն այս այն երգը չի, որի համար ես պետք է գնահատական տամ, չէ, և երրորդն էր, որ դուք այսօր եկել եք անպատրաստ վիճակում, չի կարելի այդպես, դրա համար ես ներողություն եմ խնդրում, այսօր ձեր կատարումը ինձ ընդհանրապես չգոհացրեց, ես ասում եմ ոչ։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Պարոն Զավեն, շատ եթերային եք, ներքին կուլտուրայով, և առհասարակ ձեր մարդ տեսակի հետ կապված որևից է առարկություն կամ կոմենտ չունեմ այսպես ժամանակակից լեզվով ասած, բայց սա մրցույթ է և ունի իր կանոնները, մենք այստեղ որևից է մեկս պատասխանատվության մեր բաժինը ձեզ հետ կիսում ենք, բայց հետագայում, այսինքն ձեր կատարման հետ կապված, ձեր պատրաստվածության հետ կապված, դա ձեր բացառապես ձեր կողմից, այսինքն չեմ ասում դուք անպատասխանատու եք, ձեր կողմից ներկայացնելու միջոցով է ստեղծվում, քանի որ այլ մասնակիցների ևս շատ-շատ խնդիրների հետ կապված կենտրոնանում ենք և ասում ենք ոչ, ես ներողություն եմ խնդրում, բայց այսօրվա ձեր կատարման համար չունեմ գնահատական, նշանակում է ոչ, ներողություն։ Շնորհակալություն, մենք ունենք երկու այո, երկու ոչ և որոշիչ ձայնը հիմա պատկանում է ժյուրիի նախագահին, խնդրեմ։ Ես Վրեժիդ համաձայն եմ, որ այս կատարումը ինձ համար շատ անհասկանալի էր, սա նույնիսկ կարելի ասել, որ սա կատարում չէր, կներեք, հազար ներողություն եմ խնդրում, բայց ես ասում եմ ոչ։ Շնորհակալություն, դե ինչ, դուք ցավոք չեք անցնում հաջորդ փուլ, բայց մի հուսահատվեք, ոչինչ, այսինքն ինչի պետք է հուսահատվեք, արդեն եկաք, բավականի ելույթ ունեցաք, ծանոթացաք այս հեռուստատեսային աշխարի հետ ևս, և մենք ձեզ ձեռնունայն չենք ճանապարհում, խնդրեմ մեր ավանդական շնորհակալագիրը 21 TV-ի կողմից, որը սիրով հանձնում ենք ձեզ և ցանկանում, որպեսզի դուք մեզ հետևորդ մնաք և ինչի չէ նաև մասնակցեք մյուս եթերաշրջանին։ Ծափահարենք մեր մասնակցին, նա եկավ այստեղ, ելույթ ունեցավ, իր գեղեցիկ երգը նվիրեց մեզ, ճանապարհենք նրան։ Բարև ձեզ, Տիկին Մարինե, ինչպես եք, լավ, ինչպես եք եկել այսօր, ճանապարհները գիտեմ, որ հեռվից եք գալիս, ճանապարհները խցանումներ կային ճանապարհին, չկար, շատ հանգիստ եկել եք, իսկ ինչ տրամադրվածությամբ եք եկել, շատ լավ, ուրախ, ձեր նախորդ ելույթների տպավորություններով կկիսվեք մեզ հետ, եկել ենք շատ մեծ տրամադրությամբ, ինչ ասեմ, շատ լավ է ամեն ինչ, ուրախ։ Աշուխ Հավասի եղնիկի պես ծուրմի աշը, երգում է Մարինե Մանուկյանը, դիմավորենք։ Let's
Marine Manukian, Ashu Havasi, Yerniki Pes Zurmi Ashe Shnorakalutyun, Ekek Lesenk Jurin, Vresh Kirakosyan, Khntrem. Հարգելի Մարինե, ես արդեն նախորդ հաղորդումներում եւս իմ կարծիքը ասել եմ, գնալով կամաց-կամաց ամրանում եք, առաջ եք շարժվում, ես ձեզ ասում եմ այո։ Ես ինչ լավ էր, ժպտաց։ Տիգրան հայորդի։ Տիկին Մարինե ջան, ամեն ինչ շատ գեղեցիկ էր, ուղղակի մենակ մի խնդիր, որը որ միշտ եղել է, ուզում եմ, որ դուք երկելուց ժպտաք։ Այդ ժպիտն էլ որտեղը լինի, ամեն ինչ։ Ինձ է նայում Տիկին Մարինեն, որտեղ ես էլ եմ միշտ այնն խորհուրդ տալիս։ Երկեցողության հետ կապված ձայնի արտաբերում գեղեցիկ ձայն ունեք եւ այլն, բայց այդ ժպիտը շատ կարևոր է նամանավանդ այս երգի մեջ։ Մի քիչ էլի տխուր էիք, բայց իհարկե չեմ կարող ձեզ չասել այո։ Այո։ Եվա Եգանյան։ Տիկին Մարինե, ես նույնպես շնորհավորում եմ, գեղեցիկ կատարում էր, երգս գալով էիք երգում, ռիթմիկ պատկերը տեղն էր, հավասով էիք երգում, հավասու այս հրաշք երգը։ Միայն մեկ խնդրանք մեր բոլոր մասնակիցներին, իմպրովիզներ մի արեք խոսքերի առումով, որովհետև դասական աշուգներին չի կարելի դիպչել, մնացած ամեն ինչ լավ էր, մի քանի տեղ տեքստը Տիկին Մարինեն իր տարբերակով երգեց։ Սրա մասին է խոսքը, իսկ ընդհանուր առմամբ այո, շնորհավորում եմ։ Գայանե Հովանեսյան։ Կարիլա, ես կարճ, կոնկրետ, շատ չխոսեմ, հա, ասում եմ այո, ապրեք։ 4 այո, շնորհավորում ենք ձեզ եւ ճանապարհում հաջորդ փուլում կհանդիպենք, շնորհակալություն։ Բարեձեստիկին Սաթենիկ, ինչպե՞ս եք։ Լավ եմ, Կայքիկ ջան, դուք ո՞նց եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Արդեն երկրորդ փուլում ենք եւ կխնդրեմ ինձ հետ կիսվեք ձեր տպավորություններով այսօրվա եւ առհասարակ նախագծի փուլերի ընթացքից։ Նախագծի փուլերը բոլորն էլ շատ լավ անցնում են, ես էլ չգիտեմ ինչ ասեմ, շատ ուրախ եմ, ինչ որ է, որ մասնակցում եմ ես եթերաշրջանին։ Ճիշտ է, հիմա մենք ոչ պիտի վաստակավոր արտիստուի դառնանք, ոչ էլ ժողովրդական, բայց մեր կյանքի այն երազանքը, որ միշտ երազել ենք, գոնե մասամբ կատարվի, այդ է, շատ ուրախ եմ։ Սիրելի հեռուստադիտող, հաջորդ ստեղծագործությունը շատ սիրելի ու գեղեցիկ ստեղծագործություն է Աշուխ Հավասու գրչին պատկանող և կոչվում է Նազենազ, երգում է Սաթենիկ Ղազարյանը, դիմավորենք։ Սաթենիկ Ղազարյան, շնորհակալություն Տիկին Սաթենիկ, եկեք ժուրին լսենք, հա։ Տիկին Գայանե, խոսքը տանք ձեզ եւ կարծում եմ, որ մեր խոստումը մասամբ կատարել ենք, ուրախ երգեր ենք պատրաստել։ Շնորհակալություն Արտուր ջան, շատ լավ կատարում եք, ապրեք, այո։ Շնորհակալություն Եվա Եգանյան։ Մի շնչով, մի թափով գեղեցիկ կատարում է ռիթմի մեջ
Eşkătegă, ես հավանեցի եւ ասում եմ, այո, շնորհավորում եմ Տիկին Սաթենիկ։ Տիգրան հայորդի։ Տիկին Սաթենիկ ջան, միշտ շատ հավանել եմ ձեր կատարումները, այսօր իհարկե բացառություն չէ, շատ գեղեցիկ երգեցիք, ասեմ, որ ձեր գեղեցիկ ժպիտը շատ համապատասխան էր ձեր ընտրած երգին։ Իհարկե, այո։ Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Սաթենիկ, ես էլ կասեմ ջան, ջիգյարով ձեզ այո։ 4 այո, այսպես հստակ այոներով գնում եք հաջորդ փուլ։ Շնորհավորում եմ ձեզ եւ ճանապարհենք մեր մասնակցին։ Բարև ձեզ Տիկին Ֆրիդա։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, բայց լավ եմ, շատ լավ եմ։ Ես տեսնում եմ, որ համ ուրախ եք, համ լարված եք, այդպես է։ Այո։ Կխնդրեմ ինձ հետ կիսվեք ձեր նախորդ ելույթների տպավորություններով։ Այն նախորդ ելույթներից տպավորություններով շատ ուրախ եմ եղել, շատ լավ։ Այն ելույթները շատ լավ եմ անցկացրել, շատ ուրախ եմ։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս նախագիծը ստեղծողներին։ Շատ շնորհակալություն եմ հայտնում հովանավորներին, որ մեզ այսպիսի հնարավորություն են տվել, որ մենք կարողացանք վերջապես, ես այս տարիքում բեմ բարձրացա, ամբողջ կյանքում ես լավ երգել եմ, բայց երբեք բեմում չեմ երգել եւ երաժշտության հետ էլ չեմ երգել։ Հիմա նոր այս տարիքում նոր երգում եմ, ոնց որ նոր փոքր։ Աշուղաշոտ ծովաստղիկս երգում է Ֆրիդա Հակոբյանը, դիմավորենք։ Yeah.
Frida Hakopian. Շնորհակալություն. Բարդ երգեր եք ընտրել, շատ բարդ երգեր եք ընտրել եւ շատ հաճախ մեր մասնակիցներին թվում է, թե իրենք կարող են դիրապետել, կարող են երգել. Սիրելի հեռուստադիտող, տանը քեզ համար այս բարդ երգերը միգուցե կարողանաս երգել, բայց արդյոք նվագակցության հետ կարող ես երգել, թե ոչ, դա բավականին բարդ բան է. Բավականին նրբությունները պահանջում եւ այդ բոլորը տիրապետելու համար 1 ամիս կամ 1 տարի հաճախ շատ քիչ է լինում, իսկ մեր մասնակիցները այդուամենայնիվ փորձում են ինչ-որ բան հաղթահարել։ Թե որքանով ստացվում է դա, այլ թող դատի մեր ժյուրին։ Խնդրեմ Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Ֆրիդա, նախորդ ձեր կատարումները ես այլ կերպ եմ մեկնաբանել, բայց ցավում եմ, որ այսօր այսպիսի իրավիճակում եք դուք հայտնվել։ Եվ շատ ափսոսում եի, անկեղծ ասած, ստեղծագործությունը այնպես չի, որ ձեզ համար անհաղթահարելի էր, հաղթահարելի էր, պարզապես մենք հասկանում ենք, որ կան տեխնիկական որոշակի խնդիրներ, որոնք թույլ չեն տալիս։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ես ձեզ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն, Եվա Եգանյան։ Շատ դժվար է կարծիք հայտնել, որովհետև Տիկին Ֆրիդային լսելով հասկանում եմ, որ այնքան երաժշտականություն կա այս կնոջ մեջ, բայց շատ հումեր էս ամեն ինչը, փորձի չէիք գնացել, երգը դեռ չէր նստել ձեր մեջ, դրա համար շատ մեծ ցավով պետք է ես էլ ասեմ ոչ։ Շնորհակալություն, Տիգրան Հայորդի։ Տիկին Ֆրիդա ջան, այսօր դուք շատ անպատրաստ էիք, դուք ունեք գեղեցիկ տվյալներ, գեղեցիկ ձայն, բայց այսօրվա ձեր կատարումը ընդհանրապես իմ համար համոզիչ չէր։ Շատ ներողություն եմ խնդրում, բայց պետք է ձեզ ասեմ ոչ։ Շնորհակալություն, Եվգայանե Հովանիսյան։ Տիկին Ֆրիդա ջան, ես հասկանում եմ, որ դուք ասում եք, որ դուք հիվանդ եք, բայց այստեղ կային մասնակիցներ, ովքեր նույնպես հիվանդ են, բայց եկել են բավականին պատրաստված։ Երկը ընդհանրապես փորձված չէր։ Հիմա 5-10 րոպեում փորձ անել նվագախմբի հետ, դա անհնարին բան է, հասկանում եք, այն էլ այն երգը, որը դուք եք ընտրել։ Հազար ներողություն եմ խնդրում, բայց դուք արդեն 3 հատ ոչ ունեք, այնպես որ իմ ասած արդեն էական չէ, բայց ես էլ եմ ասում ոչ։ Շնորհակալություն, դե ինչ, այսպես էլ է լինում, ճանապարհենք մեր մասնակցին։ Բ
Բարև ձեզ, պարոն Սամվել։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն դուք։ Ինչպե՞ս է ձեր տրամադրությունը, ի՞նչ տպավորություններ ունեք։ Շատ լավ տրամադրությամբ եկել եմ մեծ հաճույքով կատարելու իմ առաջ դրված պարտականությունները, որ ես ինքս եմ դրել այդ պարտականությունները։ Կատարեմ, տեսնենք վերջը ոնց կլինի։ Աշուխ Ջիվանի հայրենիքիս ջուրը, երգում է Սամվել Գևորքյանը, դիմավորենք։ Շնորհակալություն Աշուխ Ջիվանու հայտնի եւ սիրելի ստեղծագործությունը լսեցինք։ Ես մեր հեռուստադիտողին ուզում եմ ասել շատ հետաքրքիր մի բան, որ այս երգի բնօրինակը կա, հիմա տպագրվել է եւ ոչ թե Վերքիս դեղ ու սպեղանին, այլ Վերքիս ճար ու սպեղանին եւ վերջին տան մեջ Ջիվան օտարները եկել չէ, Ջիվան հրեշները եկել, ոչ թե բնիկներին դուրս են հանել, այլ տեղացորս դուրս են վրընդել։ Ջիվանին շատ ավելի խիստ ու դիպուկ է գրել, բայց ինչ պատճառով Ջիվանուն ինչ-որ մեկը հանդգնել է վերախմբագրելու։ Եվ այսպես Ջիվանի հայրենիքիս ջուրը, լսենք ժուրին, Վրեժ Կիրակոսյան։ Շատ գեղեցիկ մեկնաբանություն էր, հարգելի Արթուր։ Ես ներողություն եմ խնդրում, մենք հիմա Գանձարան հայաշուղական երգերի 11 հատորյակ ունենք, որը մի հատորը նվիրված է Աշուխ Ջիվանուն, եւ իր ձեռագրից տպագրված մենք ունենք արդեն երաշտասեր հասարակության սեղանին, այսինքն փաստական հանգամանքը կա։ Եթե չեմ սխալվում, հեղինակը մեր սիրելի Թոմաս Պողոսյանն է, մեր վարպետը։ Լրիվ ճիշտ ես։ Եվ Արթուր, եթերում պետք ասա գնա, խոստացել եք, որ մեր քոլեջին նվիրելու եք այդ հատորյակից։ Ինչ վերաբերվում է, այո, ապագա սերունդները, որպեսզի ճիշտ սովորեն եւ ճիշտ սովորեն, որպեսզի, չէ, որ այնտեղ հազարավոր երեխաներ են սովորում, որպեսզի ճիշտ սովորեն մեր աշխական ժողովրդական երաժշտությունը։ Ինչ վերաբերվում է կատարմանը, ես ճիշտն ասած, հարգելի Սամվել, ես ունեմ իմ առարկությունները ձեր կողմից ստեղծագործության սկսած կատարման դինամիկայից, վերջացած շեշտադրումներից, շատ-շատ կարող եմ խոսել իհարկե տարբեր կետերով, նաև ռիթմիկ պատկերի հետ կապված, ինձ համար չհամոզող էր, շատ քառակուսի էր, չափից շատ։ Դրա համար ես այս անգամ ձեզ պետք է ասեմ, ներողություն եմ խնդրում, այս անգամ ինձ մոտ ոչ եք, ես ձեզ պետք է ասեմ ոչ, իհարկե իմ գործընկերները կշարունակեն իրենց։ Շնորհակալություն, Տիգրան Հայորդի։ Ռիթմիկ խնդիրներ կային լուրջ, որը որ խանգարում էր թանուն արմամբ երգին,
Մեկ էլ չեմ կարող ասել, խաղիկների ձեր տարբերակը իմ համար այդքան էլ ընդունելի չէին։ Ընդհանուր առմամբ շատ սառը կատարում էր։ Հազար ներողություն եմ խնդրում, բայց ես ձեզ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն, Եվա Եգանյան։ Այս պահերը հեչ չեմ սիրում։ Գիտեմ։ Երբ որ կանդավառված չեմ խոսելու, շատ վատ եմ ինձ զգում։ Պարոն Սամվելը շատ մեծ ու գեղեցիկ ձայն ունի, ձայնի մասին խոսք չկա, բայց կատարումը երաժշտական չէր, ռիթմիկ պատկերը տեղում չէր, ամբողջ ընթացքում լարված էի ես, կարծես չէի կարողանում վայելեի ձեր երգը, այսինքն դուք եկել եք, հասել եք արդեն այս փուլ և դա խոսում է այն մասին, որ դուք գիտեք երգել, բայց այս փուլի համար ներողություն եմ խնդրում, բայց ես եմ... Եվա ջան, մի հուզվի, մենք ուրախ ենք, չէ, ուրախ ենք մենք, ոչինչ չի պատահել, և այսպես Գայանե Հովանիսյան ջան։ Գիտեք ինչ, գնալով ավելի է դժվարանում մեր վիճակը, անկեղծ ասեմ, որովհետև ինձ համար գիտեք ինչ, ինձ համար կարևոր չի վերևները, ինձ համար կարևոր է մարդու հոգին, հոգի դնել երգի մեջ, որը ցավոք սրտի այսօր ես դա չլսեցի, և անկեղծ ասեմ և համաձայն եմ իմ կոլեգաների հետ, որ չոր կատարում էր, չկար ոչ մի զգացողություն կատարողականության մեջ, հասկանում եք, մի նեղացեք մեզանից, մենք ամեն ինչ անում ենք, աշխատում ենք, որ լավ լինի, որ ոչ մեկին չկոտրենք, ոչ մեկին չնեղանան մեզանից, բայց դուք մեզ էլ հասկացեք, սա մրցույթ է, պետք է ընտրվի լավագույնը, հազար ներողություն եմ խնդրում, բայց ես էլ պետք է ասեմ ոչ։ Շնորհակալություն, դե ինչ այսպես էլ է պատահում, մենք մեր ավանդական շնորհակալագիրը ձեզ նվիրենք, որպեսի միշտ հիշեք 21 TV-ում և այս ծրագիրը, և ինչու չէ, միգուցե և էլի գաք մասնակցեք, սա սիրով ձեզ ենք նվիրում, և ճանապարհում մեր մասնակցին, հաջողություն ձեզ։ Բարև ձեզ, պարոն Գուրգեն։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շնորհակալություն, լավ։ Կխնդրեմ ինձ հետ կիսվեք ձեր նախորդ ելույթների տպավորություններով, քանի որ արդեն երկրորդ փուլում ենք, հաղթահարել եք բավականին փուլեր, ձեր ելույթների մասին կխնդրեմ խոսեք, արդյոք գոհ էիք, կար ինչ-որ բաներ, որ այդքան էլ ձեր սրտով չէր։ Բնականաբար կա որոշակի ասենք թերություններ, բայց ժյուրին այնքան մեծահոգյա, որ կարողանում է բոլորի հարցերը ճիշտ լուծել։ Վլադիլեն Բալյան, տարիներ հետո, երգում է Գուրգեն Մուրադյանը։
Շնորհակալություն, գեղեցիկ ստեղծագործություն, միկրոֆոնը կարող եք պահել ձեզ մոտ, մեկ եկեք ժյուրիին լսենք, լավ։ Եվ սկսենք թերևս այս անգամ Տիգրան հայորդուց։ Գիտեք ոնց, ես այս երգը միշտ սովորեմ մի քիչ ավելի, չգիտեմ, փափուկ լսել, մի քիչ ավելի սկացողականով լսել։ Դուք անդադ ամբողջ երգը ոնց որ ջղայնացած երգեիք։ Մի քիչ ավելի մեղմություն էր պետք, ներքևի հնչյունների ժամանակ չգիտեմ, ձայնի արտաբերում այդքան էլ տենց իմ համար ճիշտ չէր։ Այսինքն այն էմոցիաները, որը որ ես պետք է ստանայի այս երգից, չգիտեմ, չստացա ահագին, տենց խնդիրներ կային։ Ես իմ կարծիքը ասեմ, հազար կներեք այս կատարման համար, եթե ես ձեզ ասեմ ոչ, գուցե իմ գոլեգանները, չգիտեմ, ուրիշ կարծիքներ ունենան և դուք ավելի հաջողություն ունենաք նախագծում, բայց ես այս կատարման համար ձեզ ասում եմ, հազար ներողություն եմ խնդրում, ոչ։ Վրեժ Կիրակոսյան։ Պարոն Գուրգեն, չեմ ուզում կրկնվել, նույն տպավորություն ունեմ այն ինչ իմ կոլեգան ունի։ Եվ այս անգամվա համար ես ևս ներողություն եմ խնդրում, բայց ձեզ ոչ պետք է ասեմ։ Եվա Եգանյան։ Շատ բարդ է։ Հայ, միջև դու մտածես բարդ է թե հեշտ, ես մի բան էլ հավելեմ, որ ասացի Վլադի Լեմբալյան և խոսքերն էլ անպայման ասենք, որ Վարպետինն են, Իսահակյանի խոսքերն են, այո։ Պարոն Գուրգեն, համամիտ եմ իմ կոլեգաների կարծիքների հետ, բայց նաև զգում եմ, թե ինչքան եք ապրում երգով, դրա համար ես պիտի ասեմ այո։ Երկու ոչ և մեկ այո ունենք, Գայանե Հովանիսյան։ Ինձ համար ամենակարևորը դա հոգին է։ Ճիշտն ասած, ես այս կատարումից անկեղծ ասեմ, գրեթե բան չի հասկացա։ Գուցե արդեն ես ինչ-որ բան չեմ հասկանում, չգիտեմ Արթուր ջան։ Տիկին Գայանե, մենք սովոր ենք նման ստեղծագործությունները լսել էտալոնային կատարումներ, օրինակ ինչպես Դարակազմիկ երգիչ Ռուբեն Մաթևոսյանն է երգել, և այդ բարձր պրոբան, այսինքն կատարողական վարպետության բարձր աստիճանից հետո, իհարկե բավականին բարդ է, դե ես գիտեմ, հաշվի եք առնում, որ մեր մասնակիցները արհեստավարժ չեն և նրանք այո, չեն տիրապետում այդ բոլոր բաներին, իսկ նման երգերը, այստեղ սխալը ըստիս, եթե կարելի է ես իմ կարծիքը ասեմ, երգի ընտրության, բարդության աստիճանն է և մասնակիցները պետք է օբյեկտիվ գնահատեն։ Շատ անգամ ես, որ երգեր եմ տրամադրում, նրանք չկամությամբ են ընդունում, կարծելով, թե այդ երգը մի քիչ ավելի հեշտ է, իրենք լավագույնս չեն ներկայանա, բայց նման սկզբունք կա, ավելի լավ է երեքի երգը երգել հինգի, բայց հինգի երգը չի երգել երեքի, այս սկզբունքը բավականին լավ է, մենք ունեցանք օրինակներ, որ մարդիկ ռիթմիկ երգեր էին երգում ավելի թեթե, բայց երգում էին ավելի լիարժե։ Այո, սա է։ Սա այս երգի մասին չեմ ասում, դա իմ կարծիքն է։ Ես լրիվ քո հետ համամիտ եմ Արթուր ջան, կներեք էլի ես պետք է ասեմ ոչ, կներեք։ Դե խոստանում էի, որ ամեն ինչ կարգին կլներ, բայց դա հիմա ոչ։ Բայց դուք բավականին փուլեր արդեն հաղթահարեցիք, դա էլ արդեն բավականին բան է։ Շատ և շատ մասնակիցներ ձեզնից ավելի առաջ դուրս մնացին, իսկ դուք հասակ արդեն։ Գրեթե Կիսա եզրափակիչ եմ արդեն։ Գրեթե Կիսա եզրափակիչ եք հասել։ Շնորհավորում ենք համենայն դեպս ձեզ և մեր ավանդական շնորհակալագիրը նվիրում 21 TV-ի կողմից ձեզ, որպես հիշատակ այս գեղեցիկ նախագծից։ Ճանապարհենք մեր մասնակցին։ Բարև ձեզ Տիկին Անահիտ, ինչպես եք։ Լավ։ Ես գիտեմ, որ դուք եկել եք Ռուսաստանի Դաշնությունից, կխնդրեմ ինձ ասեք, արդյոք դժվար է օտարության մեջ հայ մշակույթը պահել և պահպանել։ Ճիշտն ասած, ոչ այնքան։ Եթե կա ցանկություն, միշտ էլ կարելի է պաշտպանել։ Ես մասնակցել եմ հայորդանցտան անսամբլին ժողորձիքների, կարծես թե իպ կյանքի ընթացքում միշտ ունեցել եմ այդ կապը ժողորդական աշուղական երգի հետ։
Մեր ժամանակների տաղանդավոր աշուղ Նազելի Ձոն Սայաթ Նովային երգում է Անահիտ Սետրակյանը, դիմավորենք։ Անահիտ Սետրակյան, շնորհակալություն, բավականին բարդ երգ էիք ընտրել և ինչպես եք պեղել գտել այս երգը, այս երգը կատարել է հենց ինքը աշուղը և երկրորդը միայն Սայաթ Նովա անսամբլում, միշտ հետևում եք, շնորհակալություն հայտնենք աշուղ Նազելիին, այս և մյուս իր գեղեցիկ ստեղծագործությունների համար, որոնք արդեն թև են առել, թռել ու տարածվել են մեր ժողովրդի մեջ, հրաշալի ձոներքեր, եկեք լսենք ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունի ձեր կատարման մասին, ձեր մեկնաբանման մասին։ Եվ այսպես խոսքը տանք, այս անգամ գոնե սկսենք Գայանե Հովանիսյանի, ստիկին Գայանե, մի բան ասեք սկզբում այս անգամ։ Ինչ շատ դուր եկավ այս մեկնաբանումը, ես շատ հավանեցի, շատ իմ կարծիքով շատ ճիշտ, շատ գրագետ, շատ լավ կատարում էր, այդ խաղիկները ինձ դուր եկավ, չգիտեմ իմ կոլեգաները ինչ կասեն, բայց ինձ ընդհանուր կատարումը դուր եկավ, ապրեք, այո։ Եվա Եգանյան, հիմա խանդավառ ուզում ես խոսել, չէ, ես զգում եմ։ Շատ գեղեցիկ էր, շատ, մենք ասում ենք մսոտ պինդ, պինդ կատարում էր առողջ ձայնով, ես ստեղ նայում եմ ձեր
տարիքը ու չեմ կարողանում աչկերիս հավատալ 61 տարեկան։ Այս են դեպքն է, երբ որ 20 տարի ներքև կարող ենք իջեցնել այդ սանդկակը։ Շնորհավորում եմ, ինձ շատ դուր եկավ։ Նաև շատ ուրախ եմ այս երգի ընտրության հետ։ Ես շնորհավորում եմ, շատ հավանել եմ Տիկինանայիտ, իհարկե այո։ Տիգրան Հայորդի։ Տիկինանայիտ ջան, անընդհատ, անսահման գովեստի խոսքեր կարելի է ասել ձեզ։ Հիանալի էր, հրաշալի էր, չգիտեմ, իմ համար այսօրվա ամենալիարժեք այոն դուք էիք, ձեր կատարումներ։ Շնորհավորում եմ ձեզ գեղեցիկ կատարման կապակցությամբ, իհարկե մեծ ատառերով այո եմ ես ձեզ ասում։ Եվ այսքանից հետո ես ուզում եմ ձեզ հարցնել, դուք ուզում եք լսել Վրեժ Կիրակոսյանին։ Այո, իհարկե։ Ուրեմն լսենք։ Արտուր պրովոկացիա մի արա։ Չէ, ես նախապես արդեն գիտեմ քո դիրքորոշումը։ Իմ դիրքորոշումը… Քո դիրքորոշումը իմ դիրքորոշումն է այս պահին։ Եվ մեր բոլորի։ Այո, մեր բոլորին է, բայց մի նկատառում ունեմ, կուզենամ որ… Դարձյալ։ Այո, մի նկատառում անպայման ունեմ։ Գիտեք, մոտեցումը, երբ որ երգում եք, պրոֆեսիոնալի է։ Եվ կուզենամ, որ հատվածներ կան, որտեղ որ մի քիչ կոպիտ էր։ Ես կուզենայի մի քիչ ավելի, ավելի, ավելի փափուկ լսել ու հեռվից ավելի։ Բայց դուք շատ գեղեցիկ եք երգում, ձեր բնությունը շատ հարուստ է, սիրուն է եւ այլն, ամեն ինչ տեղն է։ Բայց կուզենայի այդտեղ մտածեք, որովհետեւ ես ձեզ ուրիշ լեվելի վրա եմ պատկերացնում։ Այսքանը ձեզ այո, գեղեցիկ ու հրաշալի։ Այո, Գայանե Հովանեսյանը երկու այո է ձեզ տվել, մի այո է իմ կողմից, այդպես 6 այոյով անցնում եք հաջորդ փուլ։ Ճանապարհենք մեր մասնակցին։ Շատ գեղեցիկ էր։ Բարև ձեզ, Տիկինուն, ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Ես էլ եմ լավ, շնորհակալություն, քանզի ձեզ նման գեղեցիկ տիկնոջ հետ եմ հիմա զրուցում։ Կխնդրեմ, կիսվեք ինձ հետ ձեր նախորդ ելույթների տպավորություններով, այսօր դեռ ելույթ չեք ունեցել, մինչ ելույթ ձեր լարվածություն միգուցե կա ձեզ մոտ։ Հուզմունք կա, իհարկե, սպասում, հուզմունք, լարվածություն ոչ այդքան շատ, բայց կա։ Սիրելի հերուստադիտող, այս պահին լսենք Սյունյաց աշխարի մեծ սիրեր գակ, Աշուղ Աշոտի գրչին պատկանող, ասա ինչու դու լուր ես սքանչելի ստեղծագործությունը, որ մեզ կներկայացնի Նունե Դավթյանը, դիմավորենք։ Thank you.
Դավթյան, ասա ինչու դու լուրը ես աշուղ աշոտ, դժվար էր, մի քիչ, դեկին ունեն, տեսնենք ըստ ժյուրի ինչպես երգեց, Եվա ջան, դեկին ունեն Բրիտանիայից վերադարձել է, ինչ կասես? Ես հիշում եմ դեկին ունեին նախորդ նախագծից, շատ տպավորվել եք դեկին ունեն, որովհետև բնատուր տվյալներ ունեք. Ավելի լավ կատարում էինք բոլորը սպասում ձեզանից, մի քիչ ինտոնացիոն շեղում ներկային, վերջը կոդան հեչ ավարտ չէր, ընդհանուր առմամբ իհարկե կասեմ, մեր հիացմունքի հետ համեմատականով եմ ասում, որ այնքան էլ այն չէր, ես ասելու եմ այո, Եվ մյուս փուլում խնդրում եմ ավելի շատ աշխատեք, ավելի ուշադիր եղեք, լավ։ Եղավ, շնորհակալություն, շնորհավորում եմ։ Դիգրան Հայորդի։ Այո, Տիկին ուննե ջան, ես համամիտ եմ Եվայի հետ, սպասումները շատ-շատ էին ձեզանից։ Մենք ավելի լավ կատարում ենք սպասում։ Այսօրվա համար ձեզ ասում եմ այո, բայց մի պայմանով, որ այն մասը, որը որ այսօր չեք ապահովել լիարժեք այոյի համար, հաջորդ փուլում, եթե անցնենք, անպայման ապահովեք, դեռ մի բան էլ ավել, պայմանավոր վեցինք։ Շնորհակալություն, երկու այո ունենք, Վրեժ Կիրակոսյան։ Ես ներողություն եմ խնդրում, մենք Տիկին Հովանեսյանի հետ մի փոքր այսպես երկմտանքի առաջ ենք կանգնած, տեսեք Տիկին ունեմ, ձեր կատարումը ոչ սկիզբ ուներ, ոչ էլ վերջ, մենք չհասկացանք դուք ինչ երգեցիք, անկեղծ, չեմ ուզում մանրանամ են բոլոր անցումների և այլն, ինտոնացիայի և այլ, այդ ամեն ինչի մեջ չեմ ուզում մանրանամ, որոտև երկար պետք է խոսենք, բացի երկարը նաև կարծում եմ ինքներդ կլսեք և կհասկանաք։ Չեմ ուզում նաև այնպիսի տպավորություն լինի, որ քանի որ դուք գերազանցիկ եք միշտ, որ այս անգամ սենց մի հատ թերացակ բռնել ենք, էլի սենց ուզում ենք ձեզ քարկոծենք կամ սենց ինչ-որ հավանանենք, չէ, պարզապես գերազանցիկը միշտ պետք է գերազանցիկ լինի և խորթ է, երբ որ սպասելիքները և իրողությունը այլ է, այսինքն զուգահեռ այսպես հանդիպում իրար գնում է և մեկ էլ սենց ոնց որ կրակ են քեզ նստած տեղից։ Ես Տիկին Հովանեսյանի հետ ևս քննարկեցինք, միգուցե Տիկին Հովանեսյան, չգիտեմ, այս անգամ ձեզ ես չգիտեմ, այսպես երկմտանքի առաջ եմ կանգնած, բայց կարծում եմ, որ գերազանցիկներն էլ երևի իրավունք ունեն մի անգամ երկու ստանալու, բայց հաճակատագրական չի կարող լինի, այսպես անենք, ձեզ այս անգամ երկուս եմ դնում, որպես մանկավարժ, ներողություն եմ խնդրում, ձեր երեխայի տարիքին եմ իհարկե, բայց դուք պետք է գերազանցիկ լինեք, բայց այն անցած անգամվա հինգերը չեն թողում, որ այդ երկուսը ինչ-որ ճակատագրական լինի, եկեք Տիկին Հովանեսյան, չգիտեմ, ես մտածում եմ, եկեք շանս տանք, ես կասեմ այո, այո։ Երեք այո և Գայան է Հովանեսյան։ Եվ որ մասնակիցը միշտ Վրեժի ասելով ստանում է 5, և այսօր ինքը ստանում է 2, ինձ համար դա անթույլատրելի է, չգիտեմ,
Ես գիտեմ, որ գերազանցիկը միշտ պետք է գերազանցիկ լինի, որտեղ ինքը շատ պետք է աշխատի իր վրա, ճիշտ է։ Հիմա այսօր ձեր կատարում ինձ բոլորովին չգոհացրեց, ու ես զարմանքի մեջ եմ, որ դուք միշտ շատ լավ եք ելույթ ունեցել։ Դե քանի որ երեքն էլ արդեն ասել են այո, հիմա այո կամ ոչ, դա արդեն այդքան էլ էական չի, բայց ես պետք է ասեմ ոչ, որ դուք մյուս փուլին շատ լավ պատրաստված կաք։ Շնորհակալություն։ Լավ գոտե պնդելու ոչ էր սա, ձեզ տիկին ունե, իհարկե անցնում եք հաջորդ փուլ և կարծում եմ հաջորդ փուլում դուք ձեզ դեր ցույց կտակ, ձեր մասին դեր կխոսեն, ինձ հետ միասին շատ լավ, ճանապարհենք մեր մասնակցին, նա հաջորդ փուլում է։ Բարև ձեզ, պարոն Մարտուն, ինչպես եք։ Շատ լավ։ Ինչ տրամադրություն ունեք, կա գոնե մի փոքր լարվածություն մրցույթից առաջ, քանի որ արդեն երկրորդ փուլում ենք և բավականին պատասխանատու եք, շատ փուլեր եք հաղթահարել և կխնդրեմ կիսվեք ձեր տպավորություններով։ Լարվածությունը հուզմունքը միշտ է լինում է երկիշների մոտ, բայց դե աշխատում ենք մի քիչ քիչ հուզվել, քիչ արտահայտել այդ հուզմունքը, որպեսզի ստացվի այն, ինչ որ կարողանանք արտահայտել երգով։ Ալեքսեյ Հեքիմյան, Յասամանի ծառի տակ, երգում է Մարտին Սարգսյանը, դիմավորենք։ Մարտին Սարգսյան, Ալեքսեյ Հեքիմյան, շողոտ շաղոտ, շնորհակալություն կատարման համար, լսենք ժուրին, Գայանե Հովանիսյան, համ երգում էր, համ պարում էր տիկին Հովանիսյանը։ Այո, համ երգում էի, համ պարում էի։ Ձեր ցանկությունն ենք էլի արել, ուրախ երգ ենք վերցրել։ Այո, այո, ես ասում եմ այո։ Վրեժ Կիրակոսյան։ Ես կարաչարկեմ, որ հաջորդի մի փոքր ավելի հոգի դնեք ու մի քիչ երաշտական առումով զգացողությունը ավելի ճիշտ լինի։ Այս մնացածը ես եւս համաձայն եմ, այո։ Տեսնես մենք հաջորդ նախագծին Վրեժին կտեսնենք։ Ինձ թվում է ոչ։ Եվա Եգանյան։ Ես շնորհավորում եմ պարոն Մարտենին։ Գեղեցիկ կոկիկ կատարում էր։ Լավն էր։ Կուզենայի մի քիչ այդ 6-8-ի հոգին ավելի լիներ։ Իսկ ընդհանուր առմամբ լավն էր, ուղղակի երգը ընդհանուր սենց մեծ լիգայի տակ էր դրած, ես ավելի շատ կուզեի կտրուկ լիներ, դա զուտ իմ ցանկությունը։ Իսկ, այո, էմոցիաների մեջ եմ էր տիկին Գայանը։ Տիկին Գայանը, ես միգուցե մենք ձեզ հրավիրենք հենց հիմա այստեղ մի հատ գեղեցիկ եմ իմպրովիզ անենք։ Իսկ եթե տեղից…
Տիկին Հովանեսյանը բավականին ոգևորվեց ձեր երգից, ստեղ ինչ-որ մի բան կա, դուք պետք է արդեն իմանաք, որ… Հա, ձեզ մոտ նոստալգիկ հիշողություններ են առաջացնում գեղեցիկ հուշեր ձեր համերգային գործունեության մասին, որը շարունակվում է ցայսօր մեզ հետ և տարբեր տեղերում. Ես էլ եմ երգել, հիշում եմ, երբ Օրբելյանի համերգները միասին նույն բեմում Տիկին Հովանեսյանի հետ… Մենք քեզ ոչինչ չհարցրինք. Ինք ուզում էր ասել, որ ինքն էլ է ավակ սերնդի ներկայացուցիչ, Արտուր ջան. Մենք դա գիտենք, հատկապես երբ որ նայում ենք նրա դեմքին. Եվ այսպես Տիգրան Հայորդի, խնդրեմ Տիգրան ջան. Պարոն Մարտին ջան, իմ կարծիքով լսեցիք մեր շատ սիրելի Եվայի կարծիքը, հաշվի կառնեք, շտկումներ կանեք, որ հաջորդ փուլին ավելի ճիշտ լինի ձեր կատարումը, գեղեցիկ լինի, ընդունելի լինի. Իմ կարծիքով շատ գեղեցիկ կատարում էր առողջ ձայն ամենակարևորը, իսկ տրամադրության հետ կապված երգի, իմ կարծիքով շատ ավելի հեշտ դուք կարող եք այդ խնդիրը շտկել։ Ես ձեզ այս փուլի համար ասում եմ այո։ 4 այո ունի մասնակիցը, դուք անցնում եք հաջորդ փուլ, շնորհավորում ենք ձեզ, կհանդիպենք հաջորդ փուլում, ճանապարհենք մեր մասնակցին։ Աշուղած դասը այսպես խոսք ունի. Ով շնորք չունի, ասպարեզ չելնի, ով ընդունակ է և լավ ձիրք ունի, մեյդան դուրս գալու նա է արժանի։ Հակառակ դրան մեր ներկադարում շատերն են իրենց երգիչ համարում, անձայն երգելու ոչ իսկ պիտանի, պատիվ են փնտրում երգչին արժանի։ Սիրելի բարեկամներ, երբ երգում են մեծերը հեռուստանախագիծը, մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Նրանք, ովքեր ձիրք ունեն ու լավ են երգում, անպայման առաջ կգնան և մեր ժուրիի կողմից կստանան լավագույն գնահատանքներն ու հրաշալի մագդիրները, ինչպես նաև ձեր կողմից։ Մեր YouTube-յան պաշտոնական ալիքի հղումը հենց հիմա կհայտնվի էկրանում, այն շատ կարևոր է և ձեր մեկնաբանությունները մեր աշխատակիցները ընթերցում և փոխանցում են մեզ։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, իսկ ես շտապեմ շնորհակալություններս հայտնել Աստաֆյան հոլին գեղեցիկ սրահը տրամադրելու համար, Ջերմուկ գրուպ ընկերությանով ներկայանում է Ջերմուկ, Բյուրեղ և Բումբեստ ապրանքանիշերով, ինչպես նաև մեր արհեստավարժ նվագածուներին ու ասեմ ցտեսություն, իտեսություն, կարճ մեկ շաբաթ հետո ձեր կյանքում թող փոփոխությունները լինեն միայն դրական, լուսավոր և աստվածային օրհնությամբ։ Ցտեսություն։Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, Բյուրեղ աղբյուրի բնական ջուրը և Բում զովացուցի ճմպելիքները։ Բումբեստ, որը տոր չի առանց մեզ, Բումբեստ, համեր տանք տարբեր մենք ես, Բումբեստ, էներգիա լցում ես հետ, Բումբեստ, որը տոր չի առանց մեզ, Բումբեստ, համեր տանք տարբեր մենք ես, Բումբեստ, Energia lăsăm mesed, Bumbest. Vrei să haci linkeset, Bumbest.